Եվ այսպես ես արդեն վերադարձա տուն եւ արդեն հանդիպեցի իմ ամուսնուն, մենք արդեն Ճապոնիայում ենք եւ ես ուզում էի ձեզ նշել, որ ասել ես մոռացել էի դրա մասին ասել, որ իմ ամուսինը մի քիչ հայերեն գիտի եւ նա կաշխատի այն ցուցադրել ձեզ։ Բարևորորի։ Հաջրիե ծնատանարը։ Դայջուբ ջան։ Դայջուբ ջան։ Իդե կոմպեկի։ Քան դատիվա։ Դամենան դեսյո։ Օ։ Մոշի մոշի։ Konnichiwa, konbanwa. Genki? Genki de, genki. Nani ushteru? Korva garf. Երբ կենտան ինձ արեց ամուսնության առաջարկ, իմ մաման սկսեց լացել, որովհետև քանի որ ես միակ երեխան եմ իմ մեր ընտանիքում, ես միակ երեխան եմ եւ իմ ծնողների համար ահա որ անսպասելի էր ու տխուր էր, որ ես կգնամ ոչ թե Մոսկվա, ոչ թե չգիտեմ ինչ-որ մոտիկ տեղ, ես կգնամ Ճապոնիա, այդքան հեռու։ Իմ մաման չէր համաձայնվում ու չէր ուզում, ինքը ասում էր, ես ամեն ինչին համաձայն եմ, ես համաձայն եմ, որ դու չգիտեմ քյարտու տղայի տեղ հանդիպես եւ ամուսնանաս, բայց չգնաս Ճապոնիա եւ սկսես լացել եւ այդպիսի բան։ Բայց ես արդեն որոշել էի, ես ասում եմ մամա, ես արդեն մեծ եմ։ Armenia Gino Oksan Gairunova, նանյո կանգայտե իմասկա։ Ես իհարկե փոխանցեցի ձեր հարցը, թե ինչ է նշանակում հայ-ճապոնական ընտանիք եւ ինչով է հայը տարբերվում ճապոնացի աղջիկներից, որովհետեւ հաստատ տարբերվում է, եւ ինձ համար էլ էր հայտնություն, ես երբեք չէի տվել այդ հարցը նրան, անկեղծ ասած, թե ինչով եմ ես տարբերվում ճապոնուհիներից։ Նա ասաց, որ հայի հետ ամուսնությունը կոնկրետ ինձ հետ կապված, որ նա գիտի, որ ես անկեղծ եմ ու նա գիտի կոնկրետ ես ինչ եմ կարծում եւ ես երբեմն ջղայնացած, որովհետեւ ես ինչ որ կա ես դա ասում եմ, եթե ես ջղայնացած եմ ես դա ասում եմ, եթե ինձ իրա մեջ ինչ որ բան դուր չի գալիս ես դա անպայման ասում եմ, եւ ինքը ասաց, որ ճապոնացիների հետ մեջ կա այնպիսի բան, որ նրանք երբեք չեն ասի, նրանք երբեք քո դեմքին չեն ասի, թե ինչ են կարծում քո մասին, այդպիսի բան նրանք ունեն, որովհետեւ նրանց մոտ կա culture, կուլտուրա նրանք ունեն, որ չի կարելի նեղացնել մարդուն եւ նույնիսկ չի կարելի ճիշտ ասել մարդուն, որովհետեւ դա կարող է hurt his feelings, որովհետեւ նա կարող է խոցել նրա զգացմունքները։ Բարև բոլորին, ես Ձյանան եմ, ով ապրում է Ճապոնիայում եւ պատմում է ճապոնական կյանքի մասին։ Ինչպես տեսնում եք, այս անգամ ես մենակ չեմ, ես շրջապատված եմ իմ ընկերներով, որոնք գնում են արդեն։ Մենք հիմա գտնվում ենք Նարայում։ Նարան իրենից ներկայացնում է ճապոնական հին մայրաքաղաքը։ Իրականում իմ պատմությունը շատ հետաքրքիր ստացվեց, երբ եթե ինձ ինչ-որ մեկը ասեր, որ այսպիսի բան գոյություն ունի, ես կյանքում չէի հավատա։ Եթե ես դա տեսնեի ֆիլմերում, ես չէի հավատա, կասեի դա ուղղակի, չգիտեմ, ֆենտեզի է, բայց որ դա իմ հետ տեղի ունեցավ դրա համար, ես չգիտեմ ինչքանով մարդիկ կարող են դա ընկալել թե ոչ, բայց դա իրոք հեքիաթային էր, ինչ թե ինչ եղավ ինձ հետ, որտեվ ես մի քանի տարի առաջ ես որոշեցի ուղակի սովորել ճապոներեն։ Իմ նպատակը ճապոներեն սովորելն էր, որովհետև ես հետաքրքրված էի անիմեներով, հետաքրքրված էի ճապոնական մշակույթով եւ դա ինձ իրոք հետաքրքիր էր։ Ես սկսեցի ճապոներեն սովորել հիրագանա եւ կատականայից, նրանց այբուբեններից, եւ ես սկսեցի ծանոթանալ մարդկանց հետ ինտերնետում, ճապոնացիների հետ ես սկսեցի ծանոթանալ, որպեսզի նրանք ինձ օգնեն, որ ես սովորեի ճապոներեն։ Դա 9 տարի առաջ էր։ Չինգա չունգ։ Oh my god. Okay, yes, I'm sorry. I thought like Jinga Jun. Ah, no. Okay, you'll be the first. Okay. No, you'll be the first. Okay, I'm so kind. Oh, yes. I'm so kind, you're so husband. Kind. Oh, go ahead. Okay. Եվ այսպես ես եմ սկսում։ Ես սկսեցի ապագա ամուսնու հետ շփվել ուղակի լեզվի համար։ Եվ մենք շփվում էինք արդեն կես տարի, եւ մենք հասկացանք, որ մենք ունենք ոչ միայն ճապոներենն է մեզ միացնում, մենք ունենք ընդհանուր սիրելի ռեժիսոր, դա Քվենտին Տարանտինոն է։ Մենք ունենք սիրելի երաժշտություն, ժանր, որը ռոքն է։
Եվ այդպես նա շատ ժամանակ խոսքի մեջ ասում էր, ես կուզեմ գամ քեզ տեսնեմ։ Եվ մենք խոսում էինք նույնիսկ Skype-ով, այսինքն մենք արդեն մենք գիտեինք, թե մենք իրար արդեն ճանաչում էինք։ Եվ նա ամեն անգամ, երբ որ ասում էր, ուզում եմ գամ քեզ տեսնեմ, ես ինչ որ չէի հավատում, մտածում էի, հա, ես էլ կուզեմ տեսնեմ, բայց ես չէի հավատում, որ Ճապոնիայից ինչ որ տղա կգա ինձ մենակ տեսնելու համար, կգա կկտրի Հայաստանը եւ կգա ինձ կտեսնի, ես դրան չէի հավատում։ Եվ ես միջև վերջին պահը չէի հավատում, միջև ինքը ինձ տոմսը ցույց չտվեց ու ասաց, ես գալիս եմ։ Ու այդպես նա եկավ, մենք հանդիպեցինք, եւ գիտեք, ամենադաժան բանը այն էր, որ ես իրան աեռոպորտում ես իրան դիմավորում եմ, ու որպես հայավարի մենք արդեն կես տարի է խոսում ենք, ես ուզում եմ իրան գրկեմ, ինքը ինձ ինձ հետ է տանում, ասես դրս ավանանում, ասես ինքը ինձ բան անում, ասես կլանիցը, ինձ թվաց կարող ինքը ինձ չի հավանում, էլի տիպը ինչի է ինքը իրան ասես սառը պահում, ու ամբողջ ժամանակ ինքը իրան բավականին սառն էր պահում։ Okay, please smile. Not weird smile. Not creepy smile. Please, not creepy smile. Okay? Այս եւ ամուսինս այսօր որոշել ենք բացահայտենք ճապոնական ուտելիքները Օհայո։ Իրար հետ մենք գնացինք ռեստորան եւ դա թանկ ռեստորան էր, որտեղ Երևանը երևում էր, ու ինքը մի պահ ասում է, ես պետք է գնամ զուգարան, ու ինքը չի գալիս, մոտ կես ժամ ինքը չկա, ես իրոք ինձ թվում էր, իմ մոտ արդեն բան էր, դիպրեսիա էր սկսել, ինձ թվում էր ինքը ինձ հաստատ չի հավանել, 100% այդ դիս պրոստը, ու հետո ինքը գալիս է մի հատ վարդով, դու մի ասա, ինքը ընկել է ամբողջ Երևանով մեկ, լեզու չգիտի ինքը, ինչ-որ վազելով, ինչ-որ վարդ է բերել։ Ու ես արդեն այդ ժամանակ ոնց հասկացա, որ չէ, всё же ինձ թվում է ինքը ինձ մի քիչ հավանում է, всё же։ Okay, սկսեցինք. 1 2 3 Borscht. Yeah, it's borscht. Yes. Իսկ ես իրան շատ հավանեցի, հենց սկզբից ինքը ինձ շատ դուր եկավ, որովհետև նա ոչ միայն տեսքով ինքը ինձ դուր եկավ, ես իրում եմ բոյով տղաների, ինքը հենց իմ տիպաժն էր, ոչ միայն դա, մենք ունենք շատ ընդհանրություններ, մենք ունենք շատ ընդհանուր բաներ, որ մենք համաձայն ենք իրար հետ, ինչ որ կյանքի հետ կապված, մենք իրար հետ տենց այդ մենք չենք ունեցի այնպիսի բան, որ լրիվ հակառակ ինչ-որ մտածելակերպ ունենանք, ինչ-որ մի հարցի շուրջ։ Լրիվ միանման ենք մտածում եւ դա մեզ ավելի հարմար էր։ Եվ ինքը ինձ սովորեցնում էր ճապոներեն, ես դա շատ շնորհակալ եմ իրանից, որ ինքը ինձ ճապոներեն էր օգնում սովորել, եւ ես իրան շատ էի հավանել։ Բայց ես էլի չէի վստահում, որովհետեւ Ճապոնիա, Հայաստան, բայց երբ որ նա եկավ երկրորդ տարին, երբ որ նա եկավ երրորդ տարին, ու որոշեց ծանոթանալ իմ ծնողների հետ, ես արդեն սկսեցի վստահել, որ չէ, այստեղ ինչ-որ լուրջ է ամեն ինչ, եւ 4 տարին ինքը ինձ արդեն հրավիրեց Ճապոնիա, ես ծանոթացա իր բարեկամների հետ, հավանեցին եւ մենք իրար հավանեցինք, եւ մյուս տարի արդեն ինքը եկավ 5-րդ տարին ու ինձ ամուսնության առաջարկություն արեց։ Ինքը մի անգամ թանա խմել Հայաստանում եւ ահա որ դուրը չի եկել, դրա համար միչեւ հիմա երբ որ իր ամոց էս տրավմայի նման է, գիշտալտի նման է, հենց որ ինչ որ աղի բան է ուտում, հիշում է որ թան կա։ Արմենիանո մինասա քենվա արմենիա գա դայսկի դեսկեդո թան դատեվա դամենան դեսյո։ Բայց ամուսնությունն էլ առանց խոչընդոտների չեղավ, անկեղծ ասած, ԶԱԿՍ-ում, երբ որ մենք գնացինք ԶԱԿՍ իմ ապագա ամուսնու հետ, նրանք ասացին, մենք երբեք չենք ամուսնացրել ճապոնացի եւ հայ, մենք չգիտենք ոնց ամուսնացնենք, ու մենք 5 ժամ նստել ենք ԶԱԿՍ-ում, որ իրենք կարողանան մեզ ամուսնացնեն, ինչ որ լուրջ եմ ասում, այդ ես ինձ թվում էր ուղղակի չեն ամուսնացնի մեզ, ու ինքն էլ ուներ մի շաբաթ ժամանակ, նա չուներ երկար ժամանակ, մենք պետք է ամուսնանայինք այստեղ, եւ ինքը վերցրեց մեր դոկումենտները, մենք ինքը տարավ Ճապոնիա կես տարի հետո մեզ ամուսնացրեցին, որտեվ Ճապոնիայում էլ էր դժվար, որտեվ նրա քաղաքում, որտեղ նա է ապրում, ճապոնացի ու հայ երբեք չեն ամուսնացրել ու չգիտեն թե ինչպես ամուսնացնել։ Այսպես է եղել մեր ամուսնությունը, իրոք ասած խառը խոչընդոտներով, բայց վերջը կարևորը ամուսնացանք։ Այստեղ ինձ մոտ դիլեմա է, որտեղ երբ որ ես ստեղ եմ, ես կարոտում եմ Ճապոնիա շատ ուժեղ, Ճապոնիայի ուտելիքը, բայց երբ որ ես գնում եմ Ճապոնիա, ես ահավոր կարոտում եմ Հայաստանը։ Ես չգիտեմ երկու քաղաքով ապրելը ինչ է նշանակում։
Հիմա ես գտնվում եմ Տոկիոյի կայարանում, որտեղից կան 3 տեսակի, 3 տարբեր ուղություններով ավտոբուսային տուրեր, որտեղ դու կարող ես հանգիստ քո համար նստել եւ անվճար վայելել Տոկիոն։ Եվ այսպես ես արդեն վերադարձա տուն եւ արդեն հանդիպեցի իմ ամուսնուն, մենք արդեն Ճապոնիայում ենք եւ ես ուզում էի ձեզ նշել, որ ասել ես մոռացել էի դրա մասին ասել, որ իմ ամուսինը մի քիչ հայերեն գիտի եւ նա կաշխատի այն ցուցադրել ձեզ։ Բարևորորի։ Աննասկենտ է։ Ես Դայանայի ամուս եմ։ Հաջելիե ծնատանարը նա Դայջուբը ջան Դայջուբը ջան Ինձ կոմպեկի կոմպեկի դեշո ցանա ցանա ցանոթանալ Կոնոկոտոպա արու դեշո ցանոթանալ Օկե վամա Հաջելիե ցանոթանալ Մայ one more time Մոյջտո Բարևորորի Աննաս կենտա է Yes Դայանայի ամս M Հաջելիե ցանոթանալ ես Հայաստանի շատ եմ սիրում Ես էլ եմ Հայաստանը շատ սիրում եւ սպասում եմ որ մեկ անգամ էլ մենք արդեն մի քանի տարի հետո էլի իրար հետ կգանք Հայաստան եւ այսպես bye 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 Ինե բարքվա նայ դեշո Դայջոբ կամպեկ